Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյանտապանն է։ Եվ այժմ մենք զրուցելու ենք Հայաստանի Եվրոպական կուսակցության նախագահ պարոն Տիգրան Խզմալյանի հետ։ Ողջույն եմ պարոն Խզմալյան։ Շնորհակալ եմ, որ ընդունել եք հրավերը։ Պարոն Խզմալյան, Facebook-յան ձեր էջում դուք գրել եք շնորհավոր փետրվարյան ապստամբության 105-րդ տարեդարձը նշելով փետրվարի 18-ը։ Ես այժմ կխնդրեմ դուք ինքներդ ներկայացնեք այս օրվա խորհուրդը։ Մենք մեր ազգային տոմարում այդքան էլ շատ տոներ չունենք եւ շատ ափսոս, որ այս օրը այդպես էլ չդարձավ մեր գիտակցության, մեր պատմության գանձը, ինչն իրենից իրականում ներկայացնում է, որովհետեւ 1921 թվականի փետրվարի 13-ին սկսվեց Փետրվարյան ապստամբությունը, հակասովետական եւ Հայաստանը, հայերը միակ ազգն էին, միակ երկիրն էին, որոնց հաջողվեց տապալել սովետական իշխանությունը սովետականացումից, զավթումից հետո։ Ռուս-թուրքական զավթումը, որը սկսվեց փաստորեն 20 թվականի նոյեմբերին եւ դեկտեմբերին Երևանն արդեն զավթված էր, հաշված ամիսներ անց փետրվարին փաստորեն ազատագրվեց եւ 50 օրով վերականգնվեց հայոց անկախությունը։ Հետաքրքիր է, որ մենք ունենք գրքեր, օպերաներ, որը մենք չենք գրել իմիջիալոց, մի հրյա Ֆրանց Վերֆելն է գրել Մուսադաղի 40 օրը մեկ լեռան դիմադրության մասին, բայց մենք հայերս 50, այլ ոչ թե 40 օր ազատագրել ենք մի ողջ երկիր, եւ դա միակ դեպքն է սովետական ողջ շրջանում, եւ որ որևէ ազգ, որևէ երկիր ազատագրվել էր, այն էլ 50 օրով։ 50 օր անց ապստամբությունը բնականաբար արյան մեջ խեղդվել է, բայց այստեղ եւս մի կարևոր հանգամանք կա։ Հենց այդ օրերին մարտի 16-ին 21 թվականին ռուսներ եւ թուրքերը Մոսկվայում կնքեցին մարտի 16-ին Մոսկովյան պայմանագիրը Հայաստանը բաժանելու մասին եւ այն հանգամանքը, որ Հայաստանը այդ պահին, որովհետև դա փետրվարի 13-ից էր, 18-ը դա Երևանի ազատագրման օրն է, մինչև ապրիլի 2-ը Հայաստանի անկախությունը վերականգնված էր եւ այդ ընթացքում Հայաստանի մասին որևէ որոշում էր ընդունված, երբ որ ոչ Թուրքիան, ոչ Ռուսաստանը Հայաստանի հանդեպ իշխանություն էլ վերահսկողություն էլ չունեին։ Այսինքն Մոսկովյան պայմանագիրը այս առումով գոնե պատմականորեն ապօրինի է եւ այս ամենը իհարկե պետք է հիշել եւ բացի դա սա ասպետական արժանապատվության մի պորտկում էր, որը թվում էր խենթություն։ Իզուր չէ որ Սարդարապատ իր գործում, որը հետո դարձավ հայտնի երգ, Սևակը գրել էր, երբ չի մնում ելքուճար, խենթերն են գտնում հնար։ Դա խենթություն էր իհարկե, բայց այդ խենթությունը նախ ուներ հսկայական քաղաքական իմաստ, կրկնում եմ Մոսկովյան պայմանագիրը դրանով իսկ արդեն պայթեցված էր ի սկզբանե։ Երկրորդը դա ցույց էր տվել ողջ աշխարհին եւ ես չեմ չափազանցնում։ Հաջորդ օրը New York Times թերթը խմբագրական էր գրել Soviets are overthrown in Armenia։ Սովետները տապալված են Հայաստանում։ New York Times-ն էր գրել։ Իսկ մեզ մոտ ես այսօր առավոտյան անցա ոչ պետական, պաշտոնական պատվիրակություններ բնականաբար ոչ ծաղկեպսակ, ոչ մի բան, մեր պես մարդիկ գալիս են, երբ որ հիշում են ծաղիկներ են դնում։ Մի խոսքով սա մի հերոսական էջ է, որը պետք է հիշել եւ ես շնորհավորում եմ մեր ժողովրդին, մեր ազգին այս ասպետած տոնի արդիվ։ Դուք ասում եք ծաղիկներ են դնում, ինչ որ կոթող կա այս օրը խորհրդանշող։ Մեր երկու նվիրյալները, ձեր գործընկերը Աիդա Ներսիսյանը, հայտնի հեռուստահաղորդավար, որը հիմա Ֆրանսիայում ապրում է, եթե չեմ սխալվում, եւ պարոն Մարկոսյանը, Ռազմիկ Մարկոսյանը, երկուսով տարիներ առաջ, ես հիմա թիվը հաստատ չեմ հիշում, կատարեցին գնդապետ Կորղանյանի, Կորղանովի թորան կամքը եւ կազմակերպեցին մի խաչքարի
այո, դա անգլիական այգում է, ընդ որում դա միակ փաստորեն Անգլիական այգում է։ Անգլիական այգում է, անգլիական միջալուց կոչվում է ոչ թե Անգլիայի պատճառով, այլ պարզապես այգիները լինում են ֆրանսիական ձևի եւ անգլիական, եթե Ամերիկյան համալսարանի դիմացի Չէ։ որ այգին է։ Չէ, դա առաջ կոչվում էր կոմայգի։ Հա, կոմայգի։ Դա քաղաքապետարանի ճիշտ իմաստն է։ Անվանումը ես չգիտեի ներող։ Դա հին անուն է, այդ 3 հիմա բաժանված այգիներ իրականում մի այգի էր եւ դա միակ քաղաքային այգին էր առաջին հանրապետության եւ դա խորհրդանշական տեղ է։ Նախ այդտեղից մի քանի 100 մետր հեռու գտնվում է Երևանյան բերդը գտնվում էր։ Հիմա դա Մայրաքաղաքի գնդի գաղութվախտաներ ժամանակին հիմա պարզապես ինչ որ մի շինությունը դա էլ չպահպանվեց, թեև դա էլ է պատմություն, եւ այնտեղ կացնահարվել էին բոլշևիկների, փախչող բոլշևիկների կողմից Սարդարապետի հերոսները, եւ այդ ամենը բացվեց հենց փետրվարի 17-ի լույս 18-ի գիշերը, երբ որ ապստամբները բացեցին բոլոր բանտերը, եւ նրանց այդ թվում նաեւ գնդապետ Կորղինյանի Պաստորեն հիշատակին մի քանի անունով դրված այդ կոթողը։ Այդ այգում մարդիկ հավաքում էին հաց, զենք, ծխախոտ, սնունդ, ջուր, որ ուղարկեին Սարդարապատ, որտեղ կողքը Գորվետկա կոչվող երկաթուղային Երևանյան կայրաններ, այսինքն սա պատմական տեղ է, բայց այդ մասին ոչ ոք չի հիշում, իսկ այգին լցված է սովետական խորհրդանիշներով եւ այնտեղ կոթող կա, որտեղ հայ ժողովուրդը շնորհակալ է Կարմիր բանակին եւ մինչեւ այսօր այդ հայտարարությունը պահպանվում է։ Շնորհակալ եմ ձեր կուսակցությունը հայտարարություն է նաեւ տարածել Բաքվի, այսպես ասած, դատի մասին եւ ես մեկ դրվագ մեջ բերեմ եւ այնուհետեւ խնդրեմ որ դուք ձեր կուսակցության դիրքորոշումը ավելի բաց ներկայացնեք։ Դուք ասում եք եվրոպական կուսակցությունը անհեթեթ ու ապօրինի է համարում ճակերտներում ահաբեկչության եւ նացիզմի մեղադրանքները, որոնք հնչում են Բաքվում եւ հերարցակվում են աշխարհում արցախյան գործիչների հասցեին։ Դուք վերում եք կետեր, թե որոնք ապացուցում են ձեր այդ միտքը, վկայակոչում եք տարբեր փաստերի, որը խնդրեմ այժմ ներկայացնեք։ Ես այստեղ երկու կարևոր հանգամանք եմ ուզում նշել։ Մեկը այնինչ վերաբերում է մեր կուսակցության մոտեցմանը։ Գաղափարապես մենք միշտ եղել ենք դեմ Արցախի եւ Հայաստանի իշխանությունների ռուսամետ եւ ստրկամիտ գործելակերպին եւ մենք համարում ենք, որ Արցախի աղետը, ինչպես եւ 20 թվականի պատերազմի աղետը, դա հենց արդյունք է այդ ռուսամետ կույր անհեռատես քաղաքականությանը, որը վարվում էր եւ Երևանում եւ Ստեփանակերտում միասին, որովհետեւ բաժանել այդ երկու քաղաքական կառույցները հիմա, ինչպես շատերն անում են, դա նույնպես անհեթեթ է եւ սխալ։ Բայց այնուամենայնիվ մենք համարում ենք, որ այն դատավարությունը, որը այլ կերպ կան զավեշտ անվանել չի կարելի, Բաքվում բացարձակապես ապօրինի է եւ սրբապիղծ է, որովհետեւ անվանել այդ մարդկանց ահաբեկիչներ սա իրավական տեսակետից սխալ է, որովհետև Արցախը, որպես Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, գտնվում էր ՄԱԿ-ի եւ ԵԱՀԿ-ի նախագահների, համանախագահների, այսինքն Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի, Ռուսաստանի եւ մի քանի այլ երկրների դեսպանների բանակցությունների առարկա տասնամյակներով եւ այդ մարդկանց ընդունում էին ամենաբարձր մակարդակով խորհրդարաններում, կառավարություններում պայմանագրեր էին կնքում նույն Ադրբեջանը 94 թվականին իր կապիտուլյացիան կամ զինադադարը կնքեց նաեւ Արցախի բանակի հրամանատարի հետ բանակցությունների կողմ էին նաեւ այո իհարկե այդպես որ անվանել նրանց հիմա ահաբեկիչներ, ինսուրգենտներ, ինչպես ասվում է, սա սուտ է։ Երկրորդը արդեն սրբապղծություն է, երբ որ ազգային ազատագրական պայքարի ներկայացուցիչները կոչվում են նացիստներ, այն էլ բացարձակապես նացիստական, հայատյաց, մարդատյաց, բռնապետ Ալիևի ռեժիմի կողմից, որը ժառանգական բռնապետ է,
որը խորհրդանիշ է կաշառակերության, դաժանության եւ ազատությունների ու մարդու իրավունքների ճնշման եւ իր երկրում եւ հայերի նկատմամբ։ Եվ նա դա ասում է, օրինակ Դավոսում, նա դա ասում էր վերջերս Մյունխենում, նա դա ասում է France 24 հեռուստատեսությանը եւ ինչու ենք մենք այդքան վրդովված, որ այն պատճառով, որ Հայաստանի իշխանությունները որևէ մակարդակով արտգործնախարարության, խորհրդարանի, կառավարության, չգիտեմ, ով պետք է խոսի, չի փորձում առարկել դա, չի փորձում դիմակազերծել այս սուտը, այս կեղծիքը, որովհետև սա վերաբերվում է ոչ թե մի քանի մարդկանց, Ռուբեն Վարդանյանին եւ ուրիշներին, սա վերաբերվում է նախ Արցախին, հայ ազատագրական պայքարին ընդհանրապես, հայ ժողովրդին եւ Հայաստանին ընդհանրապես, եւ լռել նշանակում է համաձայնվել դրա հետ։ Եվ սա երկակի անհեթեթություն է եւ զավեշտ, որովհետեւ նախ դա վարկաբեկում է մեր ազգը, մեր պայքարը, մեր արժանապատվությունը եւ երկրորդը դա ստեղծում է նախադեպ ուրիշ ցեղասպանությունների, ուրիշ հայրենազրկումների համար։ Պատահական չէ, որ նույն ժամանակ կատարվող փաստորեն ջարդը Ղազայում եւ հետագայում մենք նոր օրինակներ կտեսնենք, արդեն ընդունում են Ալիևի վարկագիծը որպես նախադեպ։ Եթե կարելի էր Ալիևին եւ եթե հայերը չեն բողոքել, լռել են, ուրեմն կարելի է բոլորին։ Սա շատ վտանգավոր է, սա հակասում է Հայաստանի միջազգային պարտականություններին եւ օրենքներին, սա հակասում է ՄԱԿ-ի կանոնադրությանը։ Բաքվի դատարանում քննվում էր լոկ անհատների հարցը, թե ամբողջ, տեսեք, Ռուբեն Վարդանյանը ասեց, ես հայերին եմ ներկայացնում, ես հայերին եմ, հայերի անունից եմ խոսում, ուզում եմ իմ հարցս հետևյալն է, այդ ահաբեկիչներ եւ նացիստներ, որ որակում են Բաքվի դատում, դա միայն անհատներին են որակում, թե ամբողջ հայ ազգին են որակում, եւ եթե դուք ասում եք լռում է Հայաստանը, նշանակում է արդյոք, որ ընդունում է այդ որակումները իր հասցեին։ Ես մեկ անգամ եմ կրկնում, որ գաղափարապես մենք հակառակորդ ենք Ռուբեն Վարդանյանը, Արցախի ընտրված ներկայացուցիչները եւ Հայաստանի եվրոպական կուսակցությունը։ Մենք գտնում ենք, որ իրենք քաղաքական ողբերգական սխալ են կատարել, բայց հիմա դա նշանակություն չունի, որովհետեւ նրանք հիմա դատվում են որպես հայեր եւ նրանք կրում են Հայաստանի Հանրապետության անձնագրերը եւ Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացու անձնագրում գրված է, որ այս անձնագիր կրողը իրավունք ունի Հայաստանի Հանրապետության պաշտպանության։ Եվ սա չի կատարվում, եւ սա մեր պետության դեմ, մեր ազգի դեմ, մեր քաղաքակրթության դեմ ոտնձգություն է եւ շատ լուրջ է, որովհետեւ մնալով անպատասխան դա դառնում է օրինական։ Այս իրադարձության ֆոնին համարյա թե գրեթե նույն օրերին Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ Հարավային Կովկասում, Հայաստանում հաստատվել է երկարատև խաղաղության գործընթաց։ Համաձայն եք արդյոք, որ իսկապես հաստատվել է խաղաղության գործընթաց եւ թե դա է պատճառը այս լռության, թե ոչ, դա այլ հարց է։ Երկարատև խաղաղության գործընթաց Հարավային Կովկասում համեցեք։ Դա սխալ մոտեցում է, ճիշտ այնպես, ինչպես սխալվում էին մեր նախկին իշխանությունները կարծելով, որ պայմանավորվելով Կրեմլի հետ, կներեք, Պուտինի հետ վերջի 100 տարի ընթացքում նրանք ապահովում են երկարատև հավերժ խաղաղություն։ Ճիշտ այնպես հիմա սխալվում է Նիկոլ Փաշինյանի կառավարությունը եւ ինքը անձամբ, կարծելով, որ պայմանավորվելով Թրամփի հետ որևէ բանի մասին, նրանք երկարատև խաղաղություն են բերել եւ կարեւոր չէ անգամ ինչ ես եմ կարծում։ Ավելի կարևոր է տվյալ դեպքում ինչ կարծում եւ ասում է Իլհամ Ալիևը։ Իսկ նա ընդամենը մի քանի ժամ առաջ հերթական հեռուստաեթերում, որը ես Եվրանյուսով եմ տեսել, ասեց թրիփի մասին։ Մենք սպասեցինք Թրամփի գալուն եւ իրականացրեցինք թրիփը։ Եթե դուք ուզում եք իրականացնել ձեր խաղաղությունը, խաղաղության խաչմերուկը, սպասեք, որ վերադառնա Բայդենը, ինչպես մենք սպասեցինք, որ վերադարձավ Թրամփը։ Այսինքն ինքը բացի այլ այդ հեգնանքից, որտեղ դա իհարկե հեգնանք է,
եւ ձեռառնոց է, նա նկատի ունի, որ շատ լավ հասկանում են եւ Ալիևը եւ Էրդողանը, որ իրենք ունեն ոչ ավել քան 3 տարի։ Համենայն դեպս դա չի կարելի բացառել, որովհետեւ եթե Թրամփի վարչակազմը եւ քաղաքական մոտեցումները փոխվեն, ինչպես Թրամփը փոխեց Բայդենի մոտեցումները, բացարձակապես այլ իրավիճակ կստեղծվի տարածաշրջանում եւ ինչպես 20 թվականին Թրամփի վերջին օրերին իզուր չէ որ ադրբեջանցիները հենց այդ պահին էին հարձակվել, հասկանալով որ Ամերիկան հիմա գրեթե չեզոքացված է, Թրամփի վերջի շաբաթներն են իշխանության։ Ճիշտ այնպես հիմա իրանք նորից ժամանակն են դել, դա անգլերեն timing բառով է արտահայտվում եւ շտապում են իրենց նպատակներին հասնել հիմա։ Ահա ինչու եւ 3 տարվա ընթացքում շտապում են կառուցել երկաթուղին Թուրքիայից մինչև Նախիջևան շրջանցելով Հայաստանը եւ տրիպի իրականացումը շտապում են այս 3 տարվա մեջ իրականացնել, վերջացնել, որովհետեւ բոլորը հասկանում են, երևի բացի Երևանից, ուրիշ մայրաքաղաքներում շատ լավ գիտակցում են, որ սա երկարատև նախագիծ չի կարող լինել։ Մի քանի պատճառներով դրանք բարդ են եւ մենք կարող ենք այդ մասին խոսել, բայց դա ակնհայտ է, որ սա երկարատև չէ։ Երկարատև նախագիծ չէ, այստեղ կանգնենք եւ գովազդ հայտարարենք եթերում եւ այնուհետեւ վերադառնանք այս զրույցին, որովհետեւ այստեղ հարց է ծագում։ Երկարատև նախագիծ չէ, թե այս նախագիծը կիրականացվի, ինչպես դուք եք ասում, շատ շտապում են, որպեսզի իրականացնեն, եւ այնուհետեւ Թրամփի հեռանալուց հետո շատ բան կարող է փոխվել, բայց երկաթգիծը շարունակելու է աշխատել եւ գծված է լինելու, այդ ճանապարհը բացված է լինելու։ Դրա մասին կխոսենք գովազդից հետո։ Գովազդը եթերում սիրելի հայրենակիցներ, մնացեք մեզ հետ։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Վաճառվում է գերմանական հնաոճ դաշնամուր 1892 թվականի արտադրության ֆոն Մուլբախ, գտնվում է գերազանց վիճակում, կինը 15000 ԱՄՆ դոլար։ Հեռախոսահամար 094 115 310։ Երևան փոստը Գրանադա Հյուզում տեղեկացնում է։ Դրամական փոխանցումներ 1%-ով։ Օդանավով 1 փաունդը 2.99։ Նավով ուղարկեք 1 արկղ, երկրորդ արկղը անվճար։ Ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով։ Ինչպես նաև կահույք եւ մեծ չափի բեռների փոխադրում։ Jackpot հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Jackpot-ի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252։ Jackpot հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորավոճ սպասք եւ կահույք հորեկա բնագավառի համար, տեքստիլ, տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ, Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։
Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Նոյան տապան տպարան, Նոյան տապան հրատարակչություն, շարվածքից մինչև տպագրում, զանգահարեք, գրեք, այցելեք, միասին պատրաստենք ձեր գիրքը, ամսագիրը կամ թերթը, որտեղ նշվելու է, տպագրված է Նոյան տապանում։ Սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք պարոն Տիգրան Խզմալյանի հետ, Հայաստանի Եվրոպական կուսակցության նախագահի, եւ այսպես թրիփի մասին խոսելով դուք նշեցիք, որ դա երկարատև նախագիծ չէ, սակայն դրանից առաջ ասացիք, որ արագացնում են եւ որքան հնարավոր է շուտ թուրքական կողմը փորձում է այդ ճանապարհը բացել, երկաթգիծը գծել եւ բոլոր այդ կոմունիկացիաները հաստատել։ Այսինքն նախագիծը կվերջանա, բայց ճանապարհները կմնան։ Հենց այդպես այո։ Պետք է տարբերել երկու բան՝ ճանապարհը եւ նախագիծը։ Թրիփ նախագիծը դա միջին Միջանցք կոչվող, դա Թուրքիայով Կենտրոնական Ասիա, Չինաստան հասնող ճանապարհը, բավական հավակնոտ նախագիծ, որը փաստորեն գովազդվում է որպես աշխարհաքաղաքական լուրջ ձեռքբերում եւ խաղաղության երաշխիք Հայաստանի համար։ Եթե դա իրականացվի, ապա իհարկե տնտեսական նշանակությունը այդ ճանապարհի ապահովելու է կայունություն այն տարածքներում, որտեղ այն անցնում է, բայց այստեղ ուրիշ հարց է։ Ինչ ենք մենք ստանալու վերջում։ Իրականում իրականացվում է, կներեք տավտոլոգիայի համար, Ադրբեջանի ցամաքային կապը Նախիջևանի, հետևաբար նաև Թուրքիայի հետ։ Այսինքն այդ նախագիծը իրականում դա 100 տարվա Լենին-Քեմալ նախագիծն էր, համաձայն որի դրա համար էլ Նախիջևանը, Արցախը եւ Սյունիքը որպես Զանգեզուր պետք է լինեին թուրքական վերահսկողության տակ, ադրբեջանական, եւ միայն Նժդեի շնորհիվ Հայաստանը պահպանեց այս աշխարհագրական, աշխարհաքաղաքական արժեքը, կտրելով այդ նախագիծը։ Հետո Սովետական միությունը եկավ գիտակցության, արդեն Ստալինը հասկացավ, որ սա շատ վտանգավոր է եւ նախագիծը ավարտվեց։ Հիմա այդ նախագիծը ուրիշ անունով, ուրիշ բացատրություններով ներկայացում է որպես Թուրքիայի հնարավորություն տարածել արևմտյան արժեքները, շուկաները դեպի Կենտրոնական Ասիա։ Ահա ինչու Թրամփը հավատալով դրան սկզբից այցելել էր Կենտրոնական Ասիա, հետո հավաքել է Կենտրոնական Ասիայի, Միջին Ասիայի բոլոր հանրապետությունների երկրներում, հիշում եք երկրների նախագահներին Վաշինգտոնում, եւ դա ներկայացվում է հենց այսպես։ Իրանից ասեցին դիմացը ընդամենը մի 40 կիլոմետր ճանապարհ է, պետք հայերի մոտ է, մենք պետք է անխոչնդոտ ճանապարհ ստեղծենք, ասեց հարց չկա, իհարկե։ Եվ ինչու եմ ես ասում, որ սա վտանգավոր է մեզ համար, որովհետեւ Հայաստանը իսկապես չի վերահսկելու այս ճանապարհը, եկամուտը տնտեսական լինելու է չնչին, այնտեղ 40 կիլոմետրից 75-74% արդեն անցել է ամերիկյան մասնավոր ընկերությանը, մնացած 20 կիլոմետրը, որտեղ դա կիսվում է, դա այնպիսի ճանապարհ չէ, որը կարելի է համեմատել իսկապես նախագիծ հանդիսացող հյուսիս-հարավի հետ, որը 500 կիլոմետր է, որը կապում է ոչ թե Թուրքիան Կենտրոնական Ասիայի հետ, այլ Հնդկաստանը, Իրանը, Հայաստանի, Վրաստանի միջոցով Սև ծովի եւ Եվրոպայի հետ, Ուկրաինա, Բուլղարիա, Ռումինիա, Սև ծովի։ Բանն այն է, որ Եվրոպան տասնամյակներով Թուրքիային չի թողնում իր ներս։ Այո, ՆԱՏՕ դա մի բան է, ՆԱՏՕ Թուրքիային հրավիրեց Միացյալ Նահանգները, բայց Եվրամիությունը հստակ ասում է, որ Թուրքիան չի լինելու Եվրամիության անդամ։ Պատճառները բազմաթիվ են՝ քաղաքակրթական, դեմոգրաֆիկ, արժեքային եւ այլն եւ այլն։ Ահա ինչու ոչ Իրանը, ոչ Եվրոպան երբեք չեն դիտարկել Թուրքիայի միջոցով լուրջ ճանապարհներ։
Այո, Թուրքիան օգտվում է եվրոպական շուկայից, Թուրքիան բավական ուժեղ տնտեսություն է, բայց դա չի բերում նրան Եվրոպայի մոտ։ Արևմուտքը եվրոպական միությունը շատ հստակ տարաբաժանում է Եվրոպան եւ Թուրքիային։ Ահա ինչու հյուսիս-հարավը նախատեսված էր Թուրքիան շրջանցելու համար, Հայաստան, Վրաստան, Սև ծով, եւ հետո Իրան, որին միացնում են Հնդկաստանին։ Հիմա Եվրոպան կարևորագույն պայմանագրեր է կնքում Հնդկաստանի հետ։ Եվրոպան եւ ողջ աշխարհը սպասում է Իրանի ազատագրմանը բռնապետությունից։ Միացյալ Նահանգները նկատեցիք կանգնեցրեցին սկսված գործընթացը եւ վերադարձան այաթոլլաների հետ բանակցության սեղանին։ Այդ նախագիծը չի աշխատել, որովհետև Թուրքիան պնդում է, որ Իրանի դեիսլամիզացիան չկատարվի, որովհետև ազատական, ժողովրդավարական, արևմտամետ Իրանը նշանակում է, որ Թուրքիան կորցնելու է իր կարևորությունը տարածաշրջանում։ Իրանը վերադառնալու է որպես Միացյալ Նահանգների եւ Եվրոպայի գլխավոր դաշնակից։ Մենք այդ մասին խոսել ենք։ Ահա ինչու այդ նախագիծը շատ ավելի մեծ է, քան այս 3 տարվա ժամկետը։ Ու վերջին պատճառը ինչու է դա վտանգավոր մեզ համար, որովհետև Միացյալ Նահանգները չեն ասում դա բացի բաց թրիպի վերաբերյալ, բայց խոսքը գնում է Կենտրոնական Ասիան Չինաստանից մեկուսացնելու, պոկելու մասին։ Իսկ ես մեծ կասկածներ ունեմ, որ Չինաստանը որևէ մի ուժին, առավելևս Թուրքիային, թույլ կտա իր քթի տակից տանել Կենտրոնական Ասիայի երկրները, որոնք շատ սերտ կապված են Չինաստանի տնտեսության հետ, որոնք ահռելի մեծ պարտքեր ունեն Չինաստանին, վարկեր, եւ այլն եւ այլն։ Այդպես որ Հայաստանը ակամա ներքաշվում է մի գործընթացի մեջ, որտեղ Միացյալ Նահանգները Չինաստանի հետ են բախվում։ Եվ մենք այստեղ չենք կարող պահպանել չեզոքությունը։ Ցավոք սրտի այս վիճակում մենք տարօրինակ կերպով հայտնվում ենք Թուրքիայի դաշտում, Թուրքիայի շահերի դաշտում, որը բացարձակապես չի համապատասխանում մեր ազգային երկարաժամկետ շահերին։ Շնորհակալ եմ, այսպեսի լուր ստացանք, որ Եվրամիության ընդլայնման հարցերով հանձնակատար Մարտակոսը այցելելու է Հայաստան։ Շատ հետաքրքիր մի գրառում ես տեսա ձեր Facebook-յան էջում, ձեր գրվածքի տակ մեկնաբանություն էր թողել ձեր օգտատերը կամ ձեր ընկերը Facebook-յան, նա ասում է հետևյալը. շատ կարևոր է, որ այստեղ քննարկվի Երազխ Նախիջևանի երկաթգծի հարցը, առանց որի թրիփը կդառնա միջանցք։ Սա տարածված կարծիք է։ Ինչ կասեք այս կարծիքին ի պատասխան։ Ձեր Facebook-յան մեկնաբանությանը ի պատասխան։ Այո, իհարկե։ Եթե ճանապարհը ունի երկու կողմ, իսկ ցանկացած ճանապարհը ունի սկիզբ եւ վերջ, ուրեմն երկու կողմից էլ պետք է շարժումը ապահովի։ Մենք երաշխավորել ենք եւ Թրամփը դա փաստորեն ամրացրել է իր ստորագրությամբ անխոչնդոտ մուտք Ադրբեջանից դեպի Նախիջևան։ Արդյոք Ադրբեջանը երաշխավորում է Հայաստանին մուտք գոնը դեպի Սյունիք Նախիջևանի տարածքով։ Սովետական շրջանում, սովետական KGB-ի սահմանապահ զորքերի օրոք իմ սերնդակիցները հիշում են, որ Երևան Կապան գնացքը դա ամենավտանգավոր ճանապարհն էր եւ մարդատար գնացքներն այնտեղ անընդհատ քարկոծվում են։ Գրկնում են դա սովետական շրջանում։ Կրակում են, քարեր են նետում, հաճախ ռուս սահմանապահները կանգնած էին այդ գնացքի պատուհանների մոտ ցույց տալու համար, որ իրենք զինված են, որովհետև կրկնում եմ, սովետական շրջանում, երբ որ ամեն ինչ վերահսկվում էր, Նախիջևանով հայկական գնացքները այն ժամանակ անցնում էին մեծ դժվարությամբ եւ այդ կոտրված ապակիները այդ մասին իհարկե չէր խոսվում, բայց ցանկացած մեկը գիտեր, որ ավելի ապահով է գնալ հասնել այն ճանապարհով, որով հիմա էլ են գնում։ Խոսքը գնում էր Սյունիքի մասին, ել չեմ ասում Արցախի վերաբերյալ։ Այդպես որ մտածել, որ որևէ մասնավոր ընկերություն ավելի էֆեկտիվ կապահովի հայկական բեռների եւ մարդկանց անվտանգությունը,
եկեք հուսանք, որ դա այդպես կլինի, բայց մենք այդ երաշխիքները չունենք։ Ու բացի դա, երբ որ խոսում են մենք էլ կգնանք Ադրբեջան, այդ ինչ ենք մենք անելու Ադրբեջանում, որը մինչև հիմա ոտնձգություններ է հայտարարում, որը Երևան ու Գյուղչա լիչն է պահանջում Հայաստանից եւ հարյուրավոր հազարավոր ադրբեջանցիների, ինչպես իրենք ասում են, վերադարձ Հայաստան, այդ ինչ պետք է Հայաստանը վաճառի Ադրբեջանին, կամ ինչ է այնտեղից առնում նավթ, բենզին, գազ, այդ ամենը կա Իրանում եւ շատ ավելի էժան կոպեկներով, կներեք, իրենց կոպեկներով։ Գրոշներով, որովհետև գրոշ բառը դա քուրուշ իրանական բառն է, կիր արքայից, դա ամենահին դրամն է, որը մինչև հիմա գործարարության մեջ է։ Քուրուշ, կիրոս, այսինքն հայերեն ասած, կյուրոս արքա։ Այդպես որ մենք ադրբեջանական բենզինի, նավթի, գազի կարիք չունենք, առավել եւս որ իրենք դա չունեն, դա ռուսականն է, որը վերադառնում է Ղազախստանից, Ուզբեկիստանից, լավ էլի Թուրքմենստանից ինչը Այդ ինչ մենք պետք է այնտեղից գնենք, որ մեզ գովազդում են, բա շուկա է բացվում, ծիծաղել է, կամ ինչ ենք մենք նրանց վաճառելու։ Պատասխաններ չկան։ Իրականում միակ ճանապարհը, որը բերում է մեզ անվտանգություն նախ եւ առաջ, ռազմական անվտանգություն, բերում է մեզ տեխնոլոգիական առաջընթաց, բերում է մեզ քաղաքակրթական զարգացում եւ մնացած բարիքները դա եվրոպական նախագիծն է, որը կոչվում է Հյուսիս-Հարավ եւ որը Եվրոպան այստեղ իրականացնում է դեռ Սերժ Սարգսյանի օրոք սկսած այդ ժամանակից։ Սերի հայրենակիցներ հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք պարոն Տիգրան Խզմալյանի հետ։ Պարոն Խզմալյան, Փաստորեն ստացվում է կամ հարցը ստամ արդյոք կարելի է խոսել, որ այս նախագծի TRIP կոչված նախագծի հետ կապված կա Միացյալ Նահանգների եւ եվրոպական առանձին տարբերակներ, թե ինչպես են նրանք տեսնում հետագա կամ ճակատագիրը կամ իրականացումը այս նախագծերի եւ որ տարբերակի, եթե այո, կան տարբերություններ եվրոպական տարբերակի եւ Միացյալ Նահանգների տարբերակի միջև, որ տարբերակի հետ է համընկնում Հայաստանի շահերը, որ տարբերակի հետ են համընկնում Ադրբեջանի շահերը, ամերիկյանի թե եվրոպականի եւ առանձին գուցե դիտարկենք Թուրքիայի, Թուրքիան գուցե իր շահերը ունի եւ նորից դիտարկենք ամերիկյան տարբերակի հետ թե եվրոպական տարբերակի հետ։ Սկսում ենք Առաջին հարցից կա արդյոք տարբերություն ամերիկյան տեսակետի եւ եվրոպական տեսակետի, թե ինչպես է ծավալվելու այս նախագիծը։ Այո, իհարկե, ընդհանրապես բարդ խնդիրները բացատրելու համար օգտակար է օրինակներ բերել։ Եվ որպես օրինակ ես բերեմ Ուկրաինայի զարգացումները, որտեղ ակնհայտորեն կա ամերիկյան նախագիծը, որն է այդ նախագիծը, ստիպել Կիևին որպես ավելի թույլ կողմին զիջել, ընդունել Ռուսաստանի պայմանները։ Եվ կա եվրոպական նախագիծը, որը ոչ մի դեպքում չի ցանկանում որևէ զիջումների համաձայնվել եւ համարում է, որ Պուտինը պետք է պարտություն կրի։ Դա ասվում է պաշտոնապես։ Ահա տեսնում ենք Ուկրաինայի դեպքում, իսկ Ուկրաինան, ասենք, շատ ավելի մեծ ծավալուն աշխարհաքաղաքական խնդիր է, քան ասենք TRIP-ը, չէ՞։ Ամենայն դեպս այդպես է թվում։ Ահռելի գումարներ, 4 տարվա պատերազմ, միլիոնից ավելի զոհեր, եւ տեսնում եք, որ այստեղ կա երկու տարբերակ։ Նույնն էլ կա մեր դեպքում։ Պարզապես ասելով ամերիկյան նախագիծը մենք պետք է լավ հասկանանք, որ իրականում դա թուրք-ադրբեջանական նախագիծը եւ հին նախագիծը, ավելի ճիշտ ռուս-թուրք-ադրբեջանական նախագիծը, ես պատահական չէ, որ մեր խոսակցությունը այսօր սկսվեց 18 թվականի ապստամբությունից եւ կներեք 21 թվականի փետրվարի 18-ի ապստամբությունից, որը ուղիղ կապ ուներ մոսկովյան ռուս-թուրքական պայմանագրին եւ իրականացվում է այդ ռուս-թուրքական 21 թվականի մարտի 16-ի պայմանագրի գլխավոր կետը Նախիջևանը եւ Արցախը արդեն վերահսկվում են Թուրքիայի կողմից, թուրքերի, ադրբեջանցիների եւ Թուրքիայի կողմից եւ մնում է այդ վերջին ճանապարհը 90-ական թվականների սկզբին 3 ղեկավարներ Թուրքիայից հորդորում էին, առաջարկում էին, աղաչում էին Միացյալ Նահանգներին կատարել այդ նախագիծը։ Դա
փաստագրված է։ Դա Թուրգուտ Օզալն էր, որը դիմում էր, պահանջում էր Միացյալ Նահանգների համաձայնությունը մտցնել զորքեր Հայաստան, հետո դա Սուլեյման Դեմիրելն էր արել 92 թվականին նույն առաջարկով, խնդրանքով դիմեց Ջորջ Բուշ ավակ նախագահին, 93 թվականին վարչապետ Թանսու Չիլերը դիմել էր այդ նույն խնդրանքով թույլտվության խնդրանքով Բիլ Քլինտոնի ադմինիստրացիային, եւ այդ ամենը վավերացված է, այդ ամենը հրապարակված է, ցանկության դեպքում կարելի է ստուգել հեշտ, եւ ամեն անգամ թուրքերը առաջարկում են այդ նախագիծը որպես արևմտյան արժեքների տարածում Կովկասի եւ Միջին Ասիայի երկրների վրա։ 90-ականներին այդ նախագծին խանգարեց ընդամենը մեկ բան՝ Հայաստանի եւ Արցախի հաղթանակը, Արցախյան առաջին պատերազմում։ Հիմա Արցախի հայաթափումից եւ մեր ռազմական պարտությունից հետո այդ նախագիծը կրկին սեղանին է եւ կրկին ասվում է, որ Թուրքիան եւ Ադրբեջանը որպես աշխարհիկ մահմեդական պետություններ կապահովեն, կսպասարկեն Միացյալ Նահանգների շահերը։ Տեսեք, 30 տարի Միացյալ Նահանգները չէին ցանկանում, որ իրենց շահերը սպասարկեն կամ ապահովեն Ադրբեջանը եւ Թուրքիան, որովհետեւ մինչև Բայդենի ադմինիստրացիան Միացյալ Նահանգներում համարում էին, որ բռնապետություն հանդիսացող Ադրբեջանը կամ ավտորիտար Թուրքիան բացարձակապես արժեքային իմաստով, քաղաքական, քաղաքակրթական իմաստով չեն կարող ներկայացնել արևմտյան արժեքները։ Թրամփը, որը արժեքների մասին խոսում է շատ ավելի քիչ, քան գնի մասին եւ արժեք հանդիսացող փողային արժեքի մասին, նա ուշադրություն չի դարձնում նման բաների եւ նա ասում է, որ Ալիևը he's a great leader, նա մեծ առաջնորդ է, Էրդողանը ասում է իմ լավ բարեկամն է եւ ահա ինչու այս 3 տարվա ընթացքում, ինչ մնացել է Թրամփի ադմինիստրացիան ըստ օրենքի, Թուրքիան եւ Ադրբեջանը այդքան են շտապում կառուցել եւ ստանալ իրենց ուզածը 100 տարվա նախագիծը։ Այդպես որ Միացյալ Նահանգներն են այստեղ սպասարկում Թուրքիա եւ Ադրբեջանի շահերը եւ պետք չէ զարմանալ, ինձ գրում են, ուզում եք ասել, որ Ամերիկան չի հասկանում։ Գիտեք ինչ, ես տարիներ շարունակ ասում է, որ Ռուսաստանին խաբում են թուրքերը, ադրբեջանցիները, ինչպես խաբել էր Քեմալը Լենինին, ինչպես ինոնյուն խաբել էր Ստալինին, ինչպես Հեյդար Ալիևը խաբել էր Ելցինին, խաբել ինչ է նշանակում, խոստանալ ինչ-որ բաներ եւ չկատարել։ Այսինքն Լենինին խոստացել էր սովետականացում Թուրքիայի եւ Միջին Ասիայի, ինոնյուն Ստալինն էր որոշ բաներ առաջարկում, բայց իրականում համագործակցում էր Հիտլերի հետ, Հեյդար Ալիևը խոստացել էր, որ կմտնի ռուսական վերահսկողության հետ ԱՊՀ երկրների մեջ եւ դրա դիմաց պահանջում էր, որ Գանձակը եւ Նախիջևանը մնան ադրբեջանական եւ ռուսները թույլ չէին տալիս հայկական զորքերին շարժվել այդ ուղղություններով, նույնը արեց Իլհամ Ալիևը։ Նա խոստանում էր Պուտինին, որ կօգնի նրան այդ ցամաքային կապը Թուրքիայի հետ հաստատել, որպեսզի ռուսական նավթամուղերը, գազը եւ նավթը այդ ճանապարհով ոչ թե հայկական, այլ արդեն ադրբեջանական, ռուս-ադրբեջանական այդ նախագծի ներքո մտնեն Թուրքիա եւ այնտեղ բաժանվեն, ինչպես հիմա ադրբեջանական անվան տակ ռուսները վաճառում են, շարունակում են վաճառել Թուրքիային գազը եւ նավթը։ Եվ Եվրոպան իմիջիայլոց վերջերս պահանջեց Թուրքիայից եւ Ադրբեջանից ապացուցել, որ այդ գազն ու նավթը ռուսական չեն։ Դե իրենք շատ լավ գիտեն, որ դրանք ռուսական են։ Ինչևէ, ուզում եմ ասել, որ այս նախագիծը եվրոպական նախագիծ չէ։ Եվրոպական նախագիծը բոլորովին այլ էր, ահա ինչու արդեն շուրջ 3 միլիարդ եվրո դրված էր այդ մյուս նախագծի, հյուսիս-հարավ նախագծի մեջ, որը շրջանցում էր եւ Թուրքիան եւ Ադրբեջանը։ Եվ պետք է անցներ Հայաստանով, որովհետեւ Եվրոպան նայում է ոչ թե 3, այլ 30 տարով առաջ եւ հասկանում է, որ Իրանը միևնույն է լինելու է ազատ, որ Հնդկաստանը դառնում է նոր համաշխարհային գործարան,
այլ ոչ թե Չինաստանը, եւ Հայաստանի միջոցով է պետք է որ անցներ այդ ճանապարհը։ Կարճ ասած շատ պարզեցնելով ձեր պատասխանը եւ հիշեցնելով այն այս թեմայի շուրջ, երբ որ դուք սկսեցիք պատասխանել, հիշեցրեցիք, որ Ալիևը Մյունխենում, այսպես հեգնանքով ասած, այժմ թրիփի Միացյալ Նահանգների թրիփ ուղին է, իսկ երբ որ Բայդենը կգա, կլինի խաղաղության խաչմերուկը, դրանով իսկ նա ցույց տվեց, որ կա տարբերություն թրիփի եւ Այսինքն երբեք չի լինի ձեր խաղաղության խաչմերուկ, որովհետեւ Բայդենը 85-ամյա այլևս չի գա։ Բայց նաև նշեց, որ Հայաստանը խաղաղության խաչմերուկ է պատկերացնում այս նախագիծը ասելով, եւ սա խաղաղության խաչմերուկ Հայաստանի նախագիծը չէ։ Եվ ասաց, որ թրիփը դա ձեր պատկերացրած խաղաղության նախագիծը չէ, եւ Բայդեն ասելով ենթադրում եմ կամ ես սխալ եմ, դուք այդ հարցերում ավելի ճշգրիտ կասեք, Բայդեն ասելով նա նկատի ուներ Եվրոպան եւս, քանի որ Բայդենի ժամանակ Եվրոպան եւ Միացյալ Նահանգները միասին են։ Ուստի պատասխանելով այդ հարցին, որտեղ են համընկնում Հայաստանի, Ադրբեջանի եւ Թուրքիայի շահերը, այս նախագիծը ամերիկյան եւ կամ եվրոպական տեսանկյուններից դուք ասում եք Հայաստանի տեսանկյունը համընկնում Հայաստանի շահերը եվրոպական տեսանկյունին են համընկնում ժխտում եք արդյոք իսկ Ադրբեջանի եւ Թուրքիայինը Թրամփի ուղին այդպես չոր կարելի է դասակարգում անել ամենամեծ ողբերգությունը այլ է ամենամեծ ողբերգությունը այն որ Հայաստանի պետական եւ ազգային շահերը չեն համընկնում Նիկոլ Փաշինյանը եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության շահերի հետ որովհետեւ Փաշինյանը եւ նրա ԿՊ-ի շահերը համընկնում են հենց այս տրիփ նախագծի հետ որովհետեւ նա վերընտրվելու երաշխիքներ ստացել է Ալիևից որը չի էլ թաքցնում որ աջակցում է նրան Էրդողանից որը Ֆիդանի միջոցով նույնն է ակնարկում Թրամփից որը Վենսի միջոցով նույնը ակնարկում եւ Պուտինից, որը որևէ բան չի ակնարկում, բայց իրականում սա բարդ խաղ է, ես դա անվանում եմ Կիրիենկոյի պլան, որը ապահովելու է ստատուս կվոն, այսինքն Փաշինյանը եւ ռուսակցությունները, այսինքն պրոռուսական, բաց պրոռուսական կուսակցությունները պետք է մնան Հայաստանի խորհրդարանում որպես իշխող օրենսդիր ուժեր։ Դա է այդ 4 խաղացողների նպատակը եւ ահա ինչու նրանց հարմար է Փաշինյանը եւ ահա ինչու Փաշինյանին անհրաժեշտ է այս տրիպը, որը իրականում այլ անուն է նոյեմբերի 9-ի այդ խայտարակությանը, որևէ տարբերություն չկա, անգամ ռուսական ներդրումներն են եւ երկաթուղին է հրավիրված այնտեղ, պարզապես ռուսները արդեն ֆինանսական հնարավորություններ եւ շինարարական հնարավորություններ չունեն, որտեվ RЖD-ն սնանկանում է 4 տրիլիոն ռուբլի պարտք ունի պետությանը, ինչպես եւ Գազպրոմը իր 6 տրիլիոն ռուբլի պարտքով, ինչպես եւ Ռոսնեֆտը իր 4 տրիլիոն ռուբլիով, Ռուսաստանը տապալվում է, այն ինչ մենք տարիներ շարունակ ասում ենք, հենց մեր աչքի առաջ է հիմա լինում։ Եվ ես ձեր բերած մեջբերման մեջ Ալիևի եւս մի բան կնշեմ երբ որ Ալիևը հեգնանքով ասում է բերեիք ձեր Բայդենին եւ անեիք ձեր խաղաղության խաչմերուկը նա ակամա հաստատում է այն ինչ մենք տարիներ շարունակ ասում ենք որ դուք ժամանակ եք կորցնում հարգելիներս երբ որ մենք կառավարությանը եւ ազգային ժողովին դիմում ենք աղաչելով, հորդորելով չկորցնել այդ եվրոինտեգրման ժամանակը մենք կորցրեցինք եւս պատմական նոր ժամանակ ինչպես Տեր-Պետրոսյանը, Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը կորցրեցին 30 տարի, այս 8 տարի դա կորսված, գողացված մեզնից հայերից պատմական ժամանակն է եւ ահա ինչու Ալիևը հիմա կարող է հեգնել դուք ձեր ժամանակը կորցրեցիք բայց մյուս կողմից փետրվարի 19-ին վաղը Վաշինգտոնում կայանալու է խաղաղության խորհրդի առաջին նիստը, որին մասնակցելու է Հայաստանը։ Արդյոք դա նշանակում է, որ Հայաստանը այսուհետ այն երկրների շարքում է, որոնք սեղանի շուրջ են, ոչ թե սեղանի վրա այդ պատկերավոր խոսույթը հիշեցնելով հարցնում եմ ես։ Եկեք նայենք ով այդ սեղանի շուրջը չէ։
Եվ մենք կտեսնենք ում հետ ենք մենք այդ սեղանի շուրջը։ Այսօր առավոտյան Վատիկանը օրինակ հրաժարվեց այդ սեղանի շուրջը լինել։ Այդ սեղանի շուրջը չէ գրեթե ամբողջ Եվրամիությունը, այսինքն իրական Եվրամիությունը, եթե չհաշվենք Բուլղարիայի եւ Հունգարիայի դիսիդենտությունը, իրենք այնտեղ են։ Այդ սեղանի շուրջը չէ Չինաստանը, ես չգիտեմ այնտեղ կլինի Հնդկաստանը թե ոչ։ Այսինքն Հայաստանը այնտեղ Եվրազեսի եւ BRICS-ի ինչ որ տարօրինակ մի խառնորդի մեջ է, որը առայժմ գլխավորում է 3 տարով նախագահ Թրամփը։ Արդյոք դա մեր տեղ։ Այսինքն Թրամփն է միացել BRICS-ին եւ Փաստորեն, հա։ BRICS-ին չէ իհարկե, BRICS-ին չէ, նա փորձում է քանդել BRICS-ը, բայց BRICS-ի եւ Եվրազեսի անդամները այնտեղ են։ Այնտեղ են, բացի Չինաստանից եւ այնուամենայնիվ Հնդկաստանից։ Անշուշտ, բացի նրանից։ Նա փորձում է հավասարակշռել։ Նա փորձում է խլել նրանցից, նա Չինաստանի դեմ է այդ ամենն անում։ Դրա համար Ռուսաստանը ուզում է, բայց չի կարող մտնել այդ ԽԽ-ի մեջ, խաղաղության խորհրդի մեջ, որովհետեւ չի ուզում ջղայնացնել Չինաստանին։ Մենք ոչ թե մտել ենք այդտեղ, մեզ ականջից բռնած բերել են այնտեղ, եւ լավ չի, որ մեզ որևէ տեղ հերթական անգամ բերում են այսպես որևէ տեղից բռնած։ Մենք չգնացինք որպես պետություն Մյունխեն, իսկ Ալիևը գնաց, կնոջ հետ անգամ գնաց։ Մյունխենում է պետք հարցեր լուծել, ինչու Հայաստանի ղեկավարությունը չգնաց Մյունխեն, որովհետև անց էր կացվում ԿՊ-ի համագումարը, դա ավելի կարևոր է երևի Հայաստանի համար, քան համաշխարհային հավաքը Մյունխենում։ Սա շատ դառը իրողություն է։ Այսպիսով, պարոն Խզմալյան, վերադառնանք ամենասկզբին Մարտակոսի Եվրամիության ընդլայնման հարցերով հանձնակատարի Հայաստան կատարելիք այցին։ Այնուամենայնիվ, ինչ է փորձում պարզել Եվրամիության համար Մարտակոսը։ Այդ հարցի պատասխանը պարունակված է նրա պաշտոնի Եվրամիության ընդլայնման հարցերով հանձնակատար։ Նա եկել է հասկանալու համար եւ ներկայացնելու Եվրամիությանը, արդյոք Հայաստանը իսկապես միտված է եվրոինտեգրմանը, արդյոք Եվրամիությունը պետք է շարունակի քաղաքական, տնտեսական եւ մնացած տեսակի իր պարտականությունների կատարումը Հայաստանի հանդեպ, որտեղ իրենք Վրաստանի դառը փորձը ունեն եւ կասկածում են, որ Հայաստանը գնում է մոտավորապես այս ճանապարհով։ Բայց ոչ Ռուսաստան, երևի, թե հենց Չէ, Ռուսաստանը իրականում լուրջ ոչ միտեղ այլևս չի դիտվում, դա ընդհանուր տեղ է, ինչպես ասում են, common place։ Պարզ է, որ այո, եւ այստեղ Փաշինյանը բոլորին բացատրում, դե գիտեք Ռուսաստանն այստեղ ունի մեծ ազդեցություն, են լավագույն դեպքում ասում են ազատվեք այդ ազդեցությունից եւ նա ստիպված է սկսում է կտոր երկաթուղին օրինակ Ռուսաստանից առաջարկել փոխարինել Ղազախստանին, Քաթարին կամ այլ պրոռուսական երկրներին։ Բայց Եվրոպան շարունակում է պայքարել Հայաստանի համար եւ թող զարմանալի չթվա, բայց այդ միջանցքին միանալու Եվրոպայի առաջարկը դա փորձ է դուրս չգալ Հայաստանից, մնալ Հայաստանի շուրջը, այդ սեղանի շուրջը, ինչպես Ուկրաինայի, ինչպես Խաղաղության խորհրդի, այդպես էլ Հայաստանի շուրջը։ Այդ մարտին Եվրոպան ուզում է շարունակել մասնակցությունը։ Պարոն Խզմալյան, այստեղ հարց է ծագում։ Դուք ասում եք Եվրոպան դեռ դիտարկում է, թե ինչ որ ձևով կարող է մնալ Հայաստանում, իսկ Հայաստանը դիտարկում է, թե ինչ որ ձևով Եվրոպային շարունակի պահել Հայաստանում։ Հետաքրքրել Եվրոպային, հետաքրքիր մնալ Եվրոպայի համար։ Այո, իհարկե, եւ Փաշինյանը փաստորեն սա համարում է իր քաղաքական կրեդոն, իր քաղաքական հմտության գագաթնակետը, որ տեսեք, ես կարողանում եմ խոսել Ամերիկայի հետ եւ Ռուսաստանի, Եվրոպայի եւ չգիտեմ էլի Թուրքիայի հետ, եւ դա ներկայացում է որպես սխրանք, որպես առաքինություն։ Մինչդեռ իրականում դա շատ մեծ խնդիր է առաջացնում Հայաստանի առջև, որովհետև դնում Հայաստանի առջև, որովհետև Հայաստանը գնալով ավելի ու ավելի ծանր ընտրություն պետք է կատարի այս իրարամերժ բևեռների միջև, որովհետև մենք տեսնում ենք, որ Միացյալ Նահանգների եւ Եվրոպայի միջև առաջանում է անջրպետ,
կարևորագույն հարցերով եւ Ուկրաինան ընդամենը մեկ հարց է։ Սա վերաբերում է արժեքային, մշակութային, տնտեսական մրցակցությանը։ Սա վերաբերվում է նաեւ Հայաստանին։ Նույնը վերաբերվում է Եվրոպայի եւ Ռուսաստանի, Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի միջև։ Այսինքն փորձել մնալ նստած երկու աթոռին, այդ բալանսը անել, ես հիշում եմ հայտնի դերասան Վանդամի մի հնարը, երբ որ նա շպագատ է անում ընթացող երկու ֆուրաների մեծ բեռնատարների վրա եւ բեռնատարները կամաց հեռանում են իրենցից եւ նա կամաց այդ բացում է այդ շպագատը ու մենք հասկանում ենք ինչով է դա վերջանում։ Եթե ինչ որ բան կարող է անել Վանդամը, պետք չէ մեզ, հա, որպես պետության, որպես ազգին, այնել այս ազգին, այս դառը պատմությամբ եւ փորձով դնել այս շպագատի մեջ։ Մենք չենք ուզում շպագատ անել երկու ընթացող գնացքների եւ իրարից հեռացող բեռնատարների միջև։ Այստեղ երկու ուղղություն չէ, ինչպես դուք նշում եք, շպագատը երկու բևեռ է, բայց մենք ունենք երրորդ բևեռը, որը Ռուսաստանն է։ Երևի թե այստեղ ստացվում է ոչ թե շպագատ, այլ պարզ չի թե ինչ կոնստրուկցիա է։ Այո, ցավոք սրտի այո, եւ այս ակրոբատիկան, էկվիլիբրիստիկան ոչ մի լավ բան չի բերի։ Համենայն դեպս դա չի բերում կայունություն, դա չի բերում նորմալացում։ Մենք առաջարկում ենք շատ պարզ նախագիծ։ Հայաստանը անդամակցությունը Եվրամիությանը պետք է կրկնի այն ճանապարհը, որով անցել են տասնյակ այլ երկրներ՝ Լիտվան, Լատվիան, Էստոնիան, Լեհաստանը, Բուլղարիան, Ռումինիան, մեզ հասկանալի երկրները, որոնց փորձը նման է մեր փորձին, եւ մեկ տարբերություն կա, նայեք նրանց միջին աշխատավարձին, թոշակներին, կենսամակարդակին, հնային եւ մեր անգամ փոքրիկ Էստոնիան, որը երկու անգամ ավելի փոքր է բնակչություններով էլ է փոքր քան Հայաստանը, 3 անգամ, 4-5 անգամ ավելի մեծ տնտեսություն ունի, հնա միջին աշխատավարձներ քան Հայաստանը, եւ դա այն Էստոնիան է, որը սահման ունի Ռուսաստանի հետ, բայց նա Եվրամիության եւ ՆԱՏՕ-ի անդամ է։ Միթե այդքան բարդ է հասկանալ, որ մեզ ընդամենը սա է պետք, եւ այն մարդիկ, ովքեր հետ են պահում մեզ եվրոինտեգրումից, հանցավոր սխալ են կատարում կամ պարզապես հանցանք։ Շնորհակալ եմ, ես ընդունեցի մեկ հեռախոսազանգ, հեռուստատիտողը շատ վաղուց սպասում է, որի համար շնորհակալ եմ սպասելու համար, այո, լսում ենք ձեզ։ Մենք ենք շնորհակալ Տիկին Արաքելյան, բարեձեզ, պարոն Խզմալյան, ողջունում ձեզ հրավերով Գլենդելից։ Պարոն Խզմալյան, դուք նշեցիք, որ այդ միջանցքը եւ թրիփը Թրամփին են համոզել, որ լավ գաղափար է։ Ես որքան հիշում եմ, միջանցքի գաղափարը դեր Օբրայենն էր առաջարկել Բայդենի փոխպետ քարտուղարը եւ ես կարծում եմ, որ Թրամփին կամ Միացյալ Նահանգների ցանկացած նախագահի այդքան էլ հեշտ չէ համոզել ամերիկյան շահերի դեմ։ Մենք ամենահզոր երկիրը չենք դարել խաբված նախագահներ ունենալով։ Բայց այստեղ հարցը ձեր դիտարկման մասին, որ թրիփը պրոթուրքական է։ Ասացեք խնդրեմ, եթե իսկապես այն սպասարկում է Թուրքիայի եւ Ադրբեջանի շահերը, ապա ինչու Թրամփը ամերիկան փայաբաժին չտվեց ոչ Թուրքիային, ոչ Ադրբեջանին, ինչու ինքն է վերահսկում թրիփը Հայաստանին էլ փայաբաժին տալով։ Եվ եթե այդքան գոհ են Ադրբեջանը եւ Թուրքիան եւ շտապում են դա իրականացնել, ինչու է Ադրբեջանը այդքան չի ստորագրում այդ խաղաղության պայմանագիրը, ինչու է նա ձգձգում։ Ես իմ տպավորությունը ես ասեմ, եւ դուք կարող եք մեկնաբանել, դա այն է, որ Թրամփը ամերիկյան շահերից ելնելով թրիփը ստեղծել է ոչ թե որպես կապուղի, այլ որպես փական, կլապան, որպեսզի ուրիշները չվերահսկեն այդ կարևոր ճանապարհը, այսինքն Ռուսաստանը, Իրանը կամ Չինաստանը։ Բայց վերադառնալով իմ հարցին, ձեր կարծիքով ինչու եթե Թուրքիան եւ Ադրբեջանը գոհ են, ինչու նրանք փայաբաժին չունեն, ինչու նրանք չեն շտապում ստորագրել այդ պայմանագիրը, եթե իրենք գոհ չեն։ Եվ վերջին ձեր դիտարկման հետ կապված, ինչու Եվրոպան ցանկանում է մասնակցել թրիփին, եթե այդ թրիփը այդքան դեմ է նաև Եվրոպայի շահերին։
Դուք մի քանի արցեք տվել, ես փորձեմ ոչ մեկը չմոռանալ։ Նախ եթե դուք ճիշտ եք եւ դա արվում է որպես փական, ապա ինչպես կարելի է փական սարքելով խոսել ազատ առևտրի խաչմերուկի մասին։ Եթե դա փական է, ուրեմն դա արդեն հակասում է հենց այն գաղափարին, որ այստեղ բոլորը շահում են win-win situation, ինչպես ասեց Վենսը, որ Հայաստանը, Ամերիկան, Թուրքիան բոլորը դրանից շահում են։ Այդպես չի լինում, ցավոք սրտի, այդ win-win-ը դա գեղեցիկ հայտարարություն է, բայց կյանքում միշտ շահում են ինչ որ մեկի հաշվին եւ այդ հաշիվը վճարում է այս տարածաշրջանում ավանդաբար ցավոք սրտի Հայաստանը։ Հիմա դուք հարցրեցիք եւս մի կարևոր բան, ինչու փայաբաժին չեն տվել Ադրբեջանին կամ Թուրքիային, որովհետեւ փայաբաժինը ոչ միայն գումարն է, այն փոքրիկ 26% 40 կիլոմետրից գումարը, որը Հայաստանը ստանում է որպես փայաբաժին, կներեք դա թուլափայ է, հայերենում կա այդպիսի դառը խոսք։ Իսկ իրական փայաբաժինը, որը ստանում է Ադրբեջանը եւ Թուրքիան, դա փողով չէ, դա անխոչնդոտ ճանապարհ է, դա փաստորեն կամուրջ է, միջանցք։ Դրանից լավ փայաբաժին, ինչ իրենք կարոտեն են մի 1.5 միլիոն դոլարի գումարին, իրենք այդ 1.5 միլիոնը կարող են 1.5 միլիարդ դարձնել եւ իրենք վճարել դրա համար։ Այդպես որ փայաբաժինը այստեղ ավելի շատ թուլափայ է։ Ինչու է Եվրոպան ուզում մասնակցել։ Ինչու՞ է, ես փորձեցի նախորդ իմ պատասխանում իմ տեսակետը դրան հայտնել, որովհետև Եվրոպան տեսնում է, որ փականը, որը դուք անվանեցիք եւ դուք իրավունք ունեք այդ կարծիք ունենալու, կա այդպիսի այո վտանգ։ Այդ փականը փակելու է, եթե փակվելու է, Միացյալ Նահանգների նաեւ այլ մրցակիցներին, իսկ Եվրոպան տնտեսական մրցակից է Միացյալ Նահանգներին։ Եվ որպիսի չփակվի այդ ճանապարհը, փական չդառնա, Եվրոպան շտապում է գոնե որևէ կերպ միանալ, ճիշտ այնպես ինչպես Կայա Կալասը վերջերս անընդհատ հայտարարում, մենք ուզում ենք լինել Ուկրաինայի հարցի քննարկման սեղանի շուրջը, չի կարող այդ հարցը լուծվի առանց Եվրոպայի մասնակցության։ Այն մի քիչ ավելի փոքր սեղան, որը Հայաստանին է վերաբերում, Եվրոպան նույն սկզբունքների է դիմում։ Մենք ուզում ենք, ասում է Եվրոպան, լինել Հայաստանի ճակատագրին վերաբերյալ քննարկման մասնակից։ Եվ եթե իրենք շատ լավ հասկանում են, որ թրիպը կարող է ճակատագրական լինել առավել եւս, եթե այդ փականը փակվի, ահա ինչու իրենք հասկանում են, որ այն իմիջիալոց իրենք գումար են ներդրել 3 միլիարդ եվրո, քիչ բան չէ այդ հյուսիս-հարավը, իսկ թրիպի դեպքում այդ հյուսիս-հարավը, եթե փականը փակվի, փակվում է, դա էլ է, չէ, ակնհայտ վտանգ, այսինքն ոնց կարող ենք մենք չտեսնել այս վտանգները։ Այսինքն այս մասնակցությունը Եվրոպայի, նաև Հայաստանի շահից է, մասնակցում են, որպեսզի գոնե ինչ-որ ձևով Հայաստանի շահը Ոչ, դա Եվրոպայի շահից է։ Հայաստանը տվյալ դեպքում շահ կունենա, եթե եվրոպական դառնա այդ նախագիծը, եւ եթե Հայաստանը դառնա եվրոպական նախագծի, այստեղ կարելի է Եկեք ձևակերպենք Եվրոպայի շահն էլ չկորցնել Հայաստանը, այդ դեպքում ավելի բացեք սա, եթե դուք դա եք ասում։ Եկեք պարզ թվերով խոսել։ Թրիպի դեպքում Հայաստանը ստանալու է եկամուտ 26 կիլոմետրից պայմանական կամ 22 կիլոմետրից, նայած ոնց հաշվել։ Եթե կիլոմետրից, այո, եթե տոկոսով է։ Հյուսիս-հարավի դեպքում 500 կիլոմետր է, 560 կիլոմետր է այդ ճանապարհը։ Եվ այդ ճանապարհը ոչ միայն ճանապարհ է, որով հայերը, օրինակ Երևան-Գյումրի ճանապարհը արդեն բաց է, եւ դա այդ հյուսիս-հարավի մասն է կազմում, այսինքն մենք արդեն ստանում ենք դրանից եկամուտ, թեև ճանապարհը դեռ ոչ փոթի է ասել, ոչ Իրանի հարավ, բայց արդեն աշխատում է օգուտ Հայաստանի, այնտեղ ինֆրաստրուկտուրա է կառուցվում, հյուրանոցներ, լցակայաններ, բազմաթիվ այլ բաներ, այսինքն կյանքը զարգանում է, այդ առումով Հայաստանը հաշվեք որքան քանի անգամ է 560-ը շատ քան 20-ը, եւ ահա դուք կտեսնեք այդ փայաբաժինը որքան ավելի մեծ է մեր դեպքում, 25-26 անգամ ավելի ձեռնտու է Հայաստանին հյուսիս-հարավը, քան թրիպը, 25 անգամ, դա պարզ թվաբանություն է, ես չեմ սխալվել, չէ՞ կարծեմ։
Պարոն Խզմալյան, դուք պատասխանում եք Հայաստանի շահի կամ Հայաստանի Իսկ դա մեր տեսանկյունից։ գլխավոր շահն է։ Նորից վերադառնանք ամենասկզբի հարցին, ինչու է Եվրոպան մասնակցում, դուք ասում եք Եվրոպան մասնակցում է իր շահի համար։ Որովհետև Որն է Եվրոպան- իր շահը։ Դա ակնհայտ է։ Հյուսիս-հարավը դա հնարավորություն է Եվրոպայով կապվել Միջին Արևելքի, Իրանի հետ, արաբական երկրների եւ ամենակարևորը Հնդկաստանի հետ, որի հետ վերջերս ֆոն դեր Լայնը Նյու Դելիում Մոդիի հետ ստորագրեց ռազմավարական տնտեսական համաձայնագիր։ Եվ Հնդկաստանը, որը մեծ հարցեր ունի Ամերիկայի Միացյալ Նահանգների վերաբերյալ, բացում է իր շուկան Եվրոպայի համար։ Սա վտանգված է, եթե տեսեք նորից գանք Մարտակոսի Հայաստան կատարած այցին, այդ Եվրոպայի շահը, Եվրոպայի հետաքրքրությունները վտանգված են։ Իհարկե, պատահական չէ, որ հարգարժան մեր հեռուստադիտողը, որը հարցնում էր փականի մասին, ես չբերեցի, չէ՞, փականի հարց, ես զգուշանում եմ այդ բանն ասել, բառն ասել, բայց բառն ասված է։ Այո, դա կարող է լինել փական, եւ բնականաբար Միացյալ Նահանգները ցանկության դեպքում կարող են դա անել, կամ այն ընկերությունը, որը չի պատկանում Միացյալ Նահանգների կառավարության իմիջիայլոց, իսկ այնտեղ շատ ավելի հզոր ընկերություններ են յետևում, օրինակ BlackRock-ը, որը 15 տրիլիոն դոլարի կարողություն ունի։ Այդ ով պետք է Հայաստանում գա եւ BlackRock-ի հետ ոտ գցի, եթե BlackRock-ի շահերը հանկարծ չեն համընկնի Հայաստանի շահերին։ Եվ հարցերից մեկը այն էր, հեռուստադիտողը ասում էր, այդքան շտապում է Ալիևը, ինչու չի այդ դեպքում շտապում ստորագրել խաղաղության պայմանագիր։ Որովհետև Ալիևը որքան էլ շտապում է, հասկանում է, որ նա ունի 3 տարի եւ նա ունի վարչապետի տեխնացու Հանձինես Փաշինյանին, որը կարող է դեռ որոշ Ադրբեջանին եւ Թուրքիային անհրաժեշտ պայմաններ կատարել։ Այդ նախապայմաններն է դա սահմանադրության փոփոխությունը, անկախության հռչակագրի հեռացումը, Արցախի հարցի հեռացումը, ցեղասպանության հարցի հեռացումը սահմանադրությունից, անկլավների վերադարձը, այդ ամենը ես ընդամենը 5 բան եմ թվարկել։ Այդ ամենը այնքան կարևոր է, որ եւ Ֆիդանը, եւ Ալիևը, եւ նրանց խոսնակները ուղիղ աջակցում են Նիկոլ Փաշինյանի վերընտրությանը, որովհետեւ նրանք չեն ունենա երևի այլևս այդպիսի հարմար վարչապետ Հայաստանում, ով կատարում է նրանց բոլոր պահանջները։ Ես մի բան աչքաթող եմ արել, գուցե դուք հիմա հուշեք կամ հեռուստադիտողը դա էր ակնարկում, բայց ես ինձ համար դա հարց էր։ Արդյոք խաղաղության պայմանագրի ստորագրումը դա պայման էր Միացյալ Նահանգների կողմից Ադրբեջանին արչև դրված, որ արդյոք այստեղ խաղաղության պայմանագիրը եւ այդ Թրամփի ուղին դրանք ինչ որ իրար հետ կապ ունեն։ Դա պայման էր, Ալիևը պարտավորված է խաղաղության պայմանագիր կնքել։ Սկզբունքորեն իհարկե, որովհետև հիշեք պարզ մի բան, Թրամփը Դավոսում հայտարարում է խաղաղության խորհրդի մասին եւ ընդամենը դրանից 2 օր առաջ վարչապետ Փաշինյանը, ով հայտարարում էր, որ Դավոս չի գնալու, ժամեր անց հայտնվում է Դավոսում։ Ինչու՞։ Որովհետև խաղաղության խորհուրդը նախապես կոչված էր Ղազայի խնդիրը լուծելու, բայց ընթացքում Թրամփը որոշում է, որ դա պետք է ոչ ավել ոչ պակաս փոխարինի միավորված ազգերի կազմակերպությունը։ Ահա ինչու Եվրոպան այնտեղ չի մասնակցում, եւ ոչ միայն Եվրոպան։ Եվ երբ Թրամփը սկսում է իր սիրած երգը, որ ես խաղաղարար եմ, ես խաղաղության աղավնի եմ եւ ես ընդհատել եմ 10 պատերազմ։ Նրան պետք է ինչ որ պատկեր ցույց տալ։ Եվ հիշում են, որ Անգոլայի, թե Ալբանիայի ու Կամբոջայի միջև կներեք Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կնքված է խաղաղություն։ Ահա ինչու այդ խաղաղությունը դառնում է ապրանք, որը մեզ վրա փորձում են մի քանի անգամ վաճառել։ Ինչու է այդքան հուզված մեր իշխանությունը այդ խաղաղությամբ։ Չէ՞ որ պատերազմ չկա։ Պատերազմը Արցախի համար էր։ 5 տարի առաջ ավարտվեց պատերազմը, 3 տարի առաջ հայաթափվեց Արցախը։ Հիմա ինչ պատերազմի մասին է խոսքը։
էլի ուզում եք մեզ վրա հերթական անգամ խաղաղությունը նույն ապրանքը նորից վաճառել, դա Թրամփին էր պետք։ Այո, Թրամփին էր պետք, բայց խաղաղության պայմանագիրը չի ստորագրված, նախաստորագրված է, չի վավերացված։ Այո, Բայց Թրամփը ասում է արդեն խաղաղության մասին։ Որովհետև Ալիևի համար դա ճնշման միջոց է, որպեսզի ցանկացած պահին բողոքել Թրամփին, որ հայերը չեն կատարում, ինքը չի ասի չեն կատարում իմ պահանջները, ինքը ասելու է չեն կատարում ձեր պահանջները, որովհետև իրենք խոչընդոտում են խաղաղությանը, եւ Թրամփը այնտեղ չի խորանում անկլավների սահմանադրության, անկախության հռչակագրի մեջ, ինքը ասում է ինձ մեծ գործընկեր եւ իմ բարեկամ Ալիևը զանգել է, ասել է, որ դու ինչ-որ բան այդտեղ չես ստորագրում, կամ ինչ-որ բան չես անում, ուրեմն կգնաս ու կանես։ Այսինքն այդ պարզ շահարկմանը Հայաստանը ենթարկվում է։ Այո, եւ ահա ինչու եթե մենք լինենք եվրոպական դաշտում, մենք չենք կանգնելու Թրամփի, Ալիևի դեմ մենակ։ Մենք կլինենք Եվրոպան ունենալով մեր թիկունքում։ Եվ ի պատասխան հեռուստադիտողի հարցին ինչու չի ստորագրել, դուք ասում եք նա դեռ ժամանակ ունի ճնշելու, Ալիևը չի շտապում, որտեղ 3 տարի ունի, ես ճիշտ հասկացա, նրան չի շտապում, բայց նա շարունակում է պնդել իր պայմանները, որոնք Հայաստանը պետք է կատարի, որպեսզի խաղաղության պայմանները։ Եվ նա փորձել է, որ 3 ամիս անց նա միայն տվել է ընտրության ժամկետը։ Եվ այնպես ինչպես այստեղ դուք ասացիք, եթե Հայաստանը չբավարարի Ալիևի ցանկությունները, Ադրբեջանի ցանկությունները, որը կբերի կհանգեցնի նրան, որ խաղաղության պայմանագիրը չի կնքվի, այնպես էլ ամենասկզբում մենք զրույցի խոսելով Բաքվի դատի մասին, այդ ահաբեկչության նացիզմի մեջ մեղադրող Ալիևը այժմ էլ կմեղադրի Հայաստանին, որ Հայաստանը չի ցանկանում Թրամփ քո վերած խաղաղությունը։ Նա հենց այդ պատճառով նա ջրում է քո խաղաղությունը։ Նա հող է պատրաստել արդեն, ինչու է նա մեղադրելու Հայաստանին, նացիզմի, ռևանշիզմի, պատերազմի քարոզի եւ այլ մեղքերի համար։ Խզմալյան, սա պարզ դիվանագիտական խաղեր են, արդյոք Ալիևը այդքան ճկուն է, այդքան հմուտ է եւ արդյոք Հայաստանը այդքան ոչ ճկուն է եւ ոչ հմուտ է, որ նա կարողանում է եւ մեզ բզին կախել ահաբեկչություն, նացիզմ եւ հիմա էլ խաղաղություն չցանկացող վաղը, մյուս օրը խաղաղությունը չապահովող երկիր։ Ալիևը եւ Ալիևի կլանը փաստորեն տասնամյակների ընթացքում ձևավորված Ադրբեջանի վերնախավն է։ KGB-ի, ՄԳԻՄՈ-ի հատուկ ծառայությունների, խորհրդականների այդ մեջ էփված մի սերուցք, որը պաշտպանում է անձնական եւ ազգային շահերը, որտեղ այնտեղ դա նույնն է։ Այնինչ լավ է Ալիևին, լավ է Ադրբեջանի համար, ասում է Ալիևը։ Հայաստանում տեղի ունեցավ հակառակը եւ իրական վերնախավը փշրված է, փոշիացված է, երկրից հեռացված է, բանտարկված է կամ անմեղսունակ է։ Եվ մարդիկ, ովքեր վերցրել են իրենց վրա այդ խաղի բեռը, ոչ խաղը գիտեն, ոչ խաղալ գիտեն, ոչ կանոնները, ոչ հասկանում են ինչ է կատարվում, որովհետև մեր մոտ իրական վերնախավը օտարված է իշխանությունից։ Եվ 30 տարի տեղի էր ունենում բացասական սելեկցիա։ Ամեն հաջորդ կառավարությունը, ամեն հաջորդ խորհրդարանը ավելի վատն էր, քան Հայաստանի անկախության սկզբի շրջանում։ Հիշեք մեր առաջին խորհրդարանը, հիշեք այնտեղ գիտնականների, դոկտորների եւ տեխնացուների, ազգային գործիչների քանակությունը եւ հիշեք ինչին հասանք մենք այս 35 տարվա ընթացքում։ Շնորհակալ եմ, պարոն Խզմալյան։ Շնորհակալություն սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Եվրոպական կուսակցության նախագահ պարոն Տիգրան Խզմալյանի հետ էինք զրուցում։ Զրուցվարում էի ես Գայանե Առաքելյանս։ Բարին ձեզ։